Հիմնադրամը հիմնվեց Հայաստանի եւ Արցախի համար օրհասական օրերին։ Եզակի կառույց, որը տարիների ընթացքում ստեղծեց համահայկական ցանց՝ աջակցելով Հայաստանին եւ աշխարհի հայերին, իրականացնելով Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի կայուն ու համաչափ զարգացումը ապահովող ծրագրեր։ Հայաստան համահայկական հիմնադրամի աշխատանքներն իրականացվում են 18 երկրում գործող 19 տեղական մարմինների եւ գործընկեր կազմակերպությունների ակտիվ մասնակցության ու աջակցության շնորհիվ՝ Հյուսիսային եւ Հարավային Ամերիկայից մինչեւ Ավստրալիա եւ Եվրոպա։ Աշխարհասփյուռ ցանցի ջանքերն ուղղվում են գերազանցապես հայրենիքի սահմանային համայնքների կենսունակության բարձրացմանը։ Հիմնադրման օրվանից ի վեր հիմնադրամն իրականացրել է շուրջ 1700 խոշոր ծրագիր ենթակառուցվածքների, առողջապահության, հաշմանդամություն ստացած զինծառայողների ու նրանց ընտանիքների աջակցության, սոցիալական ապահովության, ճանապարհաշինության, բնակարանաշինության, դպրոցների, մանկապարտեզների կառուցման ու հիմնանորոգման, արվեստի եւ սպորտի բնագավառներում։ Միևնույն ժամանակ, անհրաժեշտության դեպքում հիմնադրամը մշտապես ձեռք է մեկնում ճգնաժամային իրավիճակներում հայտնված Սփյուռքի տարբեր համայնքներին։